Ադրբեջանը միացավ Ռուսաստանի դեմ արևմտյան պատժամիջոցներին, Slim Kete Yem-ը գրում է։ Ոչ միայն Yem երկրները, այլև Ադրբեջանը հրաժարվեցին կատարել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի պահանջները։ Այսպիսով Ադրբեջանը դարձավ միակ հետխորհրդային պետությունը, ով մերժեց գազի դիմաց ռուբլով վճարելու պահանջները։ Իսկ դա ուղիղ մասնակից դառնալ է Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին։ Ըստ ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ, Ադրբեջանը շատ կտրուկ երկել է այն տեղեկությունը, թե իբր իրենք պատրաստ են ենթարկվել Պուտինին և գազի դիմաց վճարել ռուբլով։ Լրատվամիջոցներում երկու շաբթի օրը տեղեկություն շրջանառվեց, որ Ադրբեջանի Հանրապետությունը ռուբլով կվճարի Ռուսաստանից ներկրվող գազի արժեքը։ Այս տեղեկությունը չի արտացոլում իրականությունը։ Պայմանագիրը, որով Գազպրոմը գազ է մատակարարում Ադրբեջանին, հաշվարկված է մինչև 2023 թվական։ Ռուսաստանը իրավունք չունի միակողմանիորեն վերանայել որևէ պայման, ներառյալ այն արժույթը, որով դուք պետք է վճարեք ապրանքների համար, ասել է Ադրբեջանի պետական նավթային սոցար ընկերությունը։ Մատակարարումների ծավալները կախված կլինեն ամռան ամիսներին Ադրբեջանում գազի արդյունահանման և սպառման մակարդակից, ասվում է հրապարակման մեջ։ Նշենք, որ Եվրահանձնաժողովը ուսումնասիրել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին գազի դիմաց ռուբլով վճարելու համար և եկել այն եզրակացությանը, որ դա կխախտի պատժամիջոցները։ Այսպիսով Yem-ը ոչ մի երկիր չպետք է վճարի կապույտ վարելիքի համար ռուսական արժույթով, որին միացավ նաև Ադրբեջանը։ Հիշեցնենք, Հայաստանը ռուսական գազի դիմաց վճարումները սկսել է կատարել ռուբլով։ Այս մասին ասել է Հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Որքան ես գիտեմ, վերջին մի քանի վճարումները եղել են հենց ռուբլով, բայց համապատասխան փոխարժեքով, ասել է Քերոբյանը։ Նրա խոսքով գնագոյացումը կատարվում է դոլարով, սակայն վճարումն իրականացվում է ռուբլով։